kan nou? Հիմա ասեք ինչ որ ասում եք։ Ինչ եք ասում։ Ինչ եք ասում։ Ընկերով, չգիտեմ, եւ այդ տեսակի բաներով, վրա ձեն բարձրացնելով, դեմքս դու տեսել ես եւ այլն։ Այս դու ինձ սպառնում ես։ Դուք ես սպառ, դուք մոտիկացաք։ Դուք ինձ սպառում եք, գնացեք, բողոքեք, դու ինք իրավունք չունես։ Այո, եթե մարդուն անհանգստացնում եք, մարդ իրավունք ունի բողոքելու։ Դուք ասացիք բնակի չասես, ոչ չեն անհանգստացնում։ Առաջին, դա դուք եք։ Ես էլ ձեզ ասում եմ, դուք հոգեվորսությամբ եք զբաղվում եւ դրա իրավունքը չունեք։ Ու ինձ հետ, այդ տոնով չխոսեք։ Ինձ հետ, ինչու՞ երբ որ տեսախցիկը միանում է, դուք սկսում եք փափկել, գեղեցիկ խոսել, ավելի պարկեշտ, ավելի հանգիստ տոնով։ Ինչի՞ց այդպես։ Միշտ այդպես չեք, նոր դուք ինձ վրա բղավում եք։ Ինձ ասում եք դուք իմ դեմքը տեսել եք, դուք ինձ գիտեք եւ այլ եւ այլ տեսակ բաներ եք ասում։ Ինչի համար։ Ձեզ ձեզի հաջողություն։ Ինչի համար։ Ձեզի հաջողություն։ Հաջողությունը ձեզ լինի։ Հաջողությունը ձեզ լինի։ Ես ձեզ խորտ կտամ ապաշխարեք եւ դարձի գա։ Հաջողություն ձեզ, Ժորժ ջան, ուրցածուր համայնքն է։ Այս տեսակ հոգեվորսությամբ են զբաղվում մարդիկ, գյուղերում մարդկանց տները թակելով, դռներում կամ փողոցներում կանգնացնելով անհանգստացնում են։ Եվ իրենց բուկլետներն են բաժանում, իրենց հոգևորություն զբաղվում։ Իսկ հիմա հարց պիտի դամ ձեզ, թշնամիա թուրքը ձեզ թե չէ։ Հաջողություն չէ։ Թուրքը թշնամիա թե չէ ձեզ։ Ես ձեզ հարց եմ տալի, դուք եւ այ վկայեք։ Ես ձեզ հարց ունեմ, թուրքը թշնամիա թե չէ։ Թուրքը թշնամիա թե ոչ։ Ինչպես ապերնովա։ Ապերնովա։ Ես քեզ եմ դիմում, կոնֆլիկտես։ Քեզ չէ ձեզ։ Ես ձեզ հարց եմ տալիս, թուրքը ձեզ համար թշնամիա թե չէ։ Հաջողություն։ Թուրքը թշնամիա թե բարեկամ ձեզ։ Դուք պատասխանեք իմ հարցին, որովհետև այդ հարց շատ կարևոր է։ Դուք այսօր գնում քարոզում եք, ավետարն եք խոսում։ Հաջողություն ձեզ։ Ձեզ բարի բախտ եմ ցանկանում։ Շատ կարևոր, ապրեք, շատ ապրեք։ Քեզ ո՞ս պատասխան։ Հաջողություն ձեզ։